de la հակադրության պայմաններում, արճակական պայմաններում իրականացնելու չունեին և մի զգալի չափով նրանց օրիենտիրները անկախացան մեջ չէին տևական պայքարի համար, ինչը տվյալ դեպքում փաստորեն ամենասկզբից պետք է որ պարզվի։ Ինչու ավելում է, ասենք, իշխանությունների բոլորիս համար պարզ դարձավ, որ ինստիտուցիոնալ առումով պատկերացվող քայլերի հաջողականությունը, որը պետք է լիներ ճշգրիտ, դա ևս չկար, այսինքն եկավ մի պահ, երբ որ պատային իրավիճակ ստեղծվեց, իշխանությունը չգիտեր ինչ անել, փորձում կանգնած հիմնական գերիտասարական ասած չգիտեր ինչպես շարունակել, ճանշում ուժեղացնել, թույլացնել, ինչ տարբերակով ուժեղացնել և որն էր, այսպես կոչված մոդուսիվենտի, որի համապատասխան պայմանավորվածքներ, որոնք արգորին կարելի էր գալ, թեկուզ իշխանությունների հետ առանձնային դրոցներով և հակառակը իշխանությունների կողմից։ Պետք է ասեմ, որ իհարկե նոր մշակութային ինչ-որ երևույթներ քաղաքական մշակութային առումով ևս բարերը նկատել, որ իշխանությունը վերջին աշխարհում փորձում է ինչ-որ կոմպրոմիսներ որոնել, երիտասարդությունը ոչ է անում ձանձրացի ինքնակազմակերպման, ինչը ըստ էության ինչ այդ չի եղել, չնայած կարող եք իստեղ ասել, որ դա նաև երևի իրավիճակից էր ելնում, երբ որ ասենք սեփական հաջորդական քայլերի այսպես կոչված խաբարկող պարտիայի կառավարությունը չկա։ Ասեմ, որ վերջացել է այս ամենով հաստորեն հասարակության ներքին է հակադրությունը, ես այսօր չեմ ասի և համոզված եմ, որ դա կունենա շատ շարունակություն, որովհետև մենք պարբերական խոսելով ասենք մեր Հայաստանի իրավիճակի մասին հաշվի չենք առնում, արտերկրյա ուժային կենտրոնների հնարավորացություն, նրանց հնարավոր թիրախները և խաղի տարբերակը։ Այս տեսակետից ես համոզված եմ, որ ռեսուրսը չի կարող սպառված լինել և էներգետիկան, որը առաջացել էր, դիեզերը չի ուղղված։ Միևնույն ժամանակ պետք է ասել, որ ինստիտուտները հայաստանի ներդրումն ունեցող հերթական սահմանային իրավիճակի միջակայքում ելույթ ժամանակ ինչպես կգործեն, դա ևս բավականի լուրջ հարցականի կապ է։ Այս առումով իհարկե դեպի նոր զարգացումները կլինեն անխուսափելի և ինչպես նկատում եք, այդ նոր զարգացումները այս անգամ արդեն այնպիսի կայուն պասիվության տարրից զուրկ են ինչպիսին են եղանակները, այսինքն որ համառ հանգիստ է, հետո լինում է թեժ աշուն, նրանց հետո նոր տարի է մոտենում և խաղաղվում է, այսպես ասած այդ բավականին պասիվ կողմնորոշումը, այսօր այդպես գոյություն չունի և իրական պատճառը նա անում է կարում, որ ինք որին անում Հայաստանում գոյություն ունեցող խաղարդի, այս իշխանությունների հարցում միջազգային կոնսենսուս